Բարև ձեզ ժողովուրդ։ Ոնց եք։ Լավ, շնորհակալություն, սենց էլ մնանք գոհ ենք Աստծուց։ Լույս եկել եմ համակարգիչ եմ սովորում քուր։ Համակարգիչս հետս է։ Առաջին կարգի հաշմանդամությունը տեսողության խնդիրներ ունեցող Լիանային հետ չի պահում 47 տարեկանում նոր հմտություններ ձեռք բերելու ձգտումից։ Համակարգչային խոսող ծրագրերին տիրապետելը նրա համար նոր մասնագիտություն սովորելու դուռ կբացի։ 17 տարեկանում ստիպված է եղել հրաժարվել բարձրագույն կրթություն ստանալու երազանքից։ Հիմա նույն բանը չի անի։ Չեմ նահանջի երբեք։ Գնամ այնքան մինչև կհասնեմ նրան ինչին ուզում եմ, էլի ձգտում եմ, թեկուզ ըլնեմ 55 տարեկան։ Լիանան մեկն է այն ուժեղ մարդկանցից, որոնք ամեն օր կռիվ են տալիս լիարժեք ապրելու իրենց իրավունքի համար։ Արաբկիրի կույրերի մշակույթի տան այցելուներից յուրաքանչյուրը ճակատագրին հաղթելու իր պատմությունն ունի։ Շենքում լռությունը մեկ սեղանի թենիսի աղմուկն է խախտում, մեկ շախմատ խաղացողներին է, ժամանակ առ ժամանակ էլ արցախցի Լուսինեի հզոր ձայնը։ Տանս իրան լսա եկալ, սորմին կորե վերվարանի։ Տեսողության խնդիրներ ունեցող հարյուրավոր մարդկանց է արաբկիրի մշակույթի տունն իրենց ուժերին հավատալու հնարավորություն տալիս։ Նրանց համար այստեղ փոխվում են կարողությունների սահմանները։ Տարիներ առաջ մինչդեռ շենքում այսքան ակտիվություն չկար։ Ամեն ինչ փոխվեց շուրջ 7 տարի առաջ, երբ գործարար բարերար Արա Աբրահամյանի միջոցներով շենքը նորոգվեց ու վերափոխվեց։ Դահլիճ, որ մտնում էիր, ամեն ինչ քարուքանդ վիճակն էր, ոչ աթոռներ կային, ոչ բեմ կար, ոչ վարակույր կար, ոչ մի բան չկար։ Ցեխ, կիղտ, ջարդուփշուր։ Առաջին հարկաբաժին առհասարակ չկար։ Ծառայում էր հացի փռին։ Յուրի Ավետիսյանի մշակույթի տան մեր տնօրենի միջոցով փորձեցինք իմի բերել այս ամեն ինչ, ասացինք ինչի չվերանորոգենք շենքը։ Եվ իրենք հրավիրեցին Զորի Բալայանին, Ռիտա Սարգսյանի հետ միասին, ասացին Արա Աբրամյանին կհրավիրենք, ու մի օր Արա Աբրամյանի հետ համեցան շենք, մենք մի քանի հոգով այդպես տնական զրույց ունեցանք, երգեցինք, խոսեցինք։ Արա Աբրամյանն ասաց, ես կվերանորոգեմ շենքը, Ռիտան էլ ասաց, ես էլ կշենացնեմ շենքը։ Եվ այդպես էլ արվեց։ Պարոն Աբրահամյանը նվիրեց նաև մեզ գազել մեքենա, որ կարող է այս ամեն ինչը մարդկանց տեղաշարժման հարցը ապահովել։ Մշակույթի տան բարելավված պայմանների շնորհիվ տարիների ընթացքում մեծացել է այստեղ օրվա ազատ ժամերն անցկացնողների թիվը։ 35-ամյա Սիփանը, որը միջազգային Adobe ընկերությունում որակի ինժեներ է աշխատում, այստեղ է գալիս ամեն օր սիրելի սպորտով զբաղվելու։ Ընկերոջ Անդրանիկի հետ կույրերի սպորտի ֆեդերացիա են հիմնել, մարզում են պատանիների, պատրաստում մրցաշարերի։ Սպորտը տեսողության խնդիրներ ունեցողների համար միայն զբաղմունք չէ, այն զարգացնում է հմտություններ, որոնք այս մարդկանց օգնում են ավելի հեշտ հաղթահարել առօրյա խնդիրները։ Զարգացնում է թե կողմնորոշում, թե ռեակցիա։ Դիսցիպլինա է, ուժեղանում ես, կամքովդ ես ուժեղանում, այսինքն պայքարի մեջ ես կոփվում։ Այո, կամք։ Ֆիզիկապես ես ուժեղանում, դա ռեակցիա տա ուժեղանում, կողմնորոշումը, այսինքն ինքը շատ կողմնակի էֆեկտներ ունի սպորտը։ Երիտասարդներին իրենց օրինակով չընկրկելու եւ լիարժեք ապրելու դասեր են տալիս մշակույթի տան տարեց այցելուները։ Հա որը խաղացիր։ Այ Անժելատատը շաշկու վարպետի համբավ ունի։ Ինքն իր հաջողությունների մասին համեստորեն լռում է։ Այս տարի հանրապետականը լրացրել եւ շախմատից եւ շաշկուց Անժելիկան։ Այդպես։ Համաշխարհային օլիմպիադա է Անժելատատը նաև մշակույթի տան ամենաընթերցասեր այցելուներից է։ Մատները վարժորեն սահեցնելով Բրալյան Այբուբենով 84-ամյակին է հերթական վեպն է ավելացնում ընթերցած գրքերի ցանկին։ Դե գախնի նամակին եմ հասել։ Նամակ է ստանում մայրը, կարդում եմ։ Հիմա տեսնեմ ինչ է որոշելու։ Այսօր տանելու եմ, որ վերջացնեմ, հաջորդ մասը սկսեմ։ Սոցիալականացման կարևոր խնդիրը լուծելուց բացի մշակույթի տունը փորձում է նաև լուծումներ գտնել տեսողության խնդիրներ ունեցողների հիմնախնդիրների համար։
Օրինակ, վերջերս բժիշկների ներգրավվածությամբ ստեղծել են կույրերի համար նախատեսված ուղեցույց բժշկական ծառայություններից օգտվելու պրակտիկ խորհուրդներով։ Սկավառակում զետեղված է կոնկրետ ինչի դեպքում մենք պետք է դիմենք այսինչ համապատասխան բժշկին, որ մարդը հստակ տեղեկացված լինի։ Բարև ձեզ, ես ունեմ այս խնդիրը, իսկ ես տեղեկացված եմ, դուք զբաղվում եք կոնկրետ այս խնդրով, այս մասնագետն եք։ Լուսինեն մշակույթի տան մեծ ընտանիքի ամենանախաձեռնող անդամներից մեկն է։ Վերջին ամիսներին տնօրենի վատառողջ լինելու պատճառով ինքն է ստանձնել ղեկավարի պարտականությունները։ Կազմակերպչական հարցերով զբաղվածությունը չի փոխել հոգատարությունն ու ջերմությունը, որով Լուսինեին գիտեն այս մշակույթի տանը։ Յան մենակ ես եկել այսօր։ Հա, քուր տաքսից իջա բարորդին խնդրեցի ասի, որ խնդրեմ աստիճաններին կմոտեցնես։ Ուզում ես պապային ասեմ տրանսպորտով ճանապարհի գնաս տուն։ Հա, 50-ով կգնամ։ Հա, ոչ մի խնդիր, պապան կճանապարհի կգնաս։ Չնեղվես, ոչ մի բանից չնեղվես։ Եթե կարիք էլ կլինի զանգի ինձ, եթե ստեղ եղա, ես կդիմավորեմ, կճանապարհեմ։ 42-ամյա Լուսինեն, որը ի ծնե կուրություն ունի, ասում է սահմանափակումներ ունեցող անձանց խղճալ պետք չէ, նրանց թևեր է պետք տալ ինքնուրույն թռիչքի համար։ Պետությունը եթե թերանում է իր գործում, ապա թող հնարավորություն ընձեռի այն բարերարներին, որոնք որ ուզում են ներդրում ունենալ։ Ինչ ենք արգելում օդանավակայանում սպասող պարոն Աբրահամյանին, որը որ շատ ու շատ բան է կատարել, ինչ ենք արգելում, որ մարդը կարողանա մուտք գործել Հայաստան։ Թե ինչպես կարող են բարեգործները փոխել իր նման մարդկանց ճակատագիրը, Լուսինեն լավ գիտի։ Նրա կյանքն ամբողջությամբ փոխվեց այն պահից, երբ սեփական բնակարանն ունեցավ։ Այս բնակարանը ձեռք բերվեց Արա Աբրահամյանի բարի կամքի դրսևորմամբ, ինձ պարզապես նվեր ընծայեց։ Բնակվում եմ այստեղ 18 թվականից, 23 թվականից Արցախից հայրս տարհանվեց, շատ ու շատ ցավոք նշենք, շատ ու շատ արցախցիներ ու հիմա հանգրվանում է այստեղ ինձ մոտ։ Հայաստանում պաշտոնական տվյալներով տեսողության խնդիրներով պայմանավորված առաջին ու երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող 1200 մարդ է հաշվառված։ Երևանում նրանց թիվը 300-ից ավելի է։ Առավելագույնը, որը պետությունը կարողանում է անել նրանց համար հաշմանդամության չնչին թոշակն է, որը նույնիսկ նրանց առօրյա ծախսերին չի բավականացնում։ Ֆինանսական խնդիրներից բացի Հայաստանում ապրող հաշմանդամություն ունեցողներն առաջին հերթին հավասար հնարավորությունների խնդիր ունեն, ազատ տեղաշարժվելուց մինչև սովորելու ու աշխատելու իրենց իրավունքը իրացնելու դժվարություններ։ Մշակույթի այս տան եռուզեռը ցույց է տալիս, թե ինչպես է առողջանում հասարակությունը, երբ անտարբեր չեն մարդիկ, հատկապես նրանք, ովքեր ունեն փոփոխություններ բերելու հնարավորություններ։